Բարև ձեզ։ Նոր տիպի կորոնավիրուսի COVID-19-ի ծագման մասին տեղեկությունները շատ են եւ հակասական։ Բայց որ թակավարակը սկիզբ է առել Չինաստանից, անվիճելի էր։ Սակայն վերջերս Օքսֆորդի համալսարանի բժշկության կենտրոնի ավագ գիտաշխատող Թոմ Ջեֆերսոնը կարծիք է հայտնել, որ կորոնավիրուսն աշխարհում մեկ տարածվել է ոչ Չինաստանից։ Ինչպես փոխանցում է Կոմերսանտը, փորձագետի կարծիքով ավելի շատ ապացույցներ են ի հայտ գալիս այն մասին, որ կորոնավիրուսն արդեն վաղուց, գուցե տասնամյակներ, գոյություն է ունեցել աշխարհի տարբեր տարածաշրջաններում, սակայն գտնվել է քնած վիճակում։ Եվ հենց համապատասխան արտաքին պայմաններ են ստեղծվել կորոնավիրուսի համար այն արտացել է։ Իբրև այս վարկածի հաստատում փորձագետը ներկայացնում է կորոնավիրուսի համաճարակի բռնկումից առաջ աշխարհի տարբեր շրջաններից վերցված գոյուղաջրի փորձանմուշների ուսումնասիրության արդյունքները։ Նրա խոսքով կորոնավիրուս հայտնվել է Բարսելոնայում 2019-ի մարտին, Թուրինում 2019-ի դեկտեմբերին, բրազիլական Ֆլորիանապոլիսում 2019-ի նոյեմբերին վերցված գոյուղաջրերի փորձանմուշներում։ Նման տարօրինակություններ տեղի են ունեցել նաև իսպանական գրիպի դեպքում։ 1918 թվականին արևմտյան Սամոյա բնակչության մոտ 30%-ը մահացել է իսպանական գրիպից։ Թեև նրանք ոչ մի շփում չեն ունեցել արտաքին աշխարհի հետ, դրա բացառությունը կարող է լինել հետևյալը. վիրուսները չեն գալիս եւ հեռանում, դրանք միշտ առկա են, սակայն ինչ որ բան ստիպում է դրանց ինչ որ պահի գլուխ բարձրացնել։ Գուցե շրջակա միջավայրի պայմանները կամ բնակչության խտությունը, ահա թե ինչ պետք է պարզենք, նկատել է մասնագետը։ Նոր տիպի կորոնավիրուսային վարակի տարածումը կանխարգելելու նպատակով հանրապետության տարբեր ծայրերից կասկածելի վարակակիրներն ու արդեն հաստատված վիրուսակիրների հետ կոնտակտավորները, ինչպես նաև Արցախի տարածք մուտք գործող եւ կարանտինային ռեժիմում գտնվողները, մեկուսացվում են Շուշիում տեղակայված մեկուսացման վայրում։ Եվ նրանց առողջական վիճակի եւ կեցության պայմանների համար պատասխանատու է Արցախի հանրապետության առողջապահության նախարարության համաճարակաբանության եւ հիգիենայի կենտրոն ՊՕԱԿ-ը։ Բոլոր կոնտակտավորները տեղափոխվում են այստեղ, մեկուսացնում ենք այստեղ, տարբեր վայրերից են գալիս, այսինքն շրջաններից, դա լինի Մարտակերտ, Հադրուտ, Մարտունի, Քաշաթա, բոլոր Եվրոսաստանի Դաշնությունից տարբեր տեղերից ժամանացները մեկուսանում են այստեղ։ Բնականաբար Ռուսաստանի ժամանացները արդեն ըստ պետնախարարի եւ առողջապահության նախարարության որոշման թեստավորումից ամիջապես հետո, 2 օր հետո, երբ որ պատասխանը գալիս է արդեն բացասական, համաձայնի գրի համաձայն իրանք մեկուսանում են ըստ գրանցման վայրի։ 14-օրյա հսկողություն արդեն մեկուսացման օրվանից հաշվարկվում է 14-օրյա ժամկետում եւ վերահսկողությունը արդեն տեղամասային ուչաստկովիներն են տանում, ոստիկանները հրահանգավորվում են այդ հեռախոսահամարներով, գնում են, ստուգում են, որ պահպանեն այդ ռեժիմը։ Համաճարակաբանական վիճակը վերահսկվում է մեր ծառայության կողմից, ուրեմն նմուշառումները ժամանակին կատարվում է, ինչպես տեսնում եք, մեկուսարանի կազմակազմ հրահանգավորված են, իրենց ցուցումները ստացած են, բացասականներն են տեղակայված այստեղ, դրականները, երբ որ նմուշառումը կատարում ենք, տալիս է բացասական պատասխանում են այստեղ, իսկ դրականները տեղափոխվում են դրականների համար նախատեսված մեկուսարան։ Իսկ քանի օր եք կատարում այդ նմուշառումները։ Նմուշառումը այսպես են կատարում, այսինքն ունենք 14 օրյա ժամկետ։ Առաջին թեստավորումը մեկ կատարում ենք, եթե թեստավորված է գալիս, այսինքն Ստեփանակերտում թեստավորվում է, գալիս է այստեղ 13-14-րդ օրը թեստավորում ենք կատարում։ 2 բացական թեստավորումից հետո արդեն մեկուսացումից դուրս ենք անում։ Եղել են դեպքեր, երբ որ 14-րդ օրը տվել է դրական արդյունք։ Այսինքն դա խոսում է նրա մասին, որ վիրուսը օրգանիզմում կա, մուտացիա է ենթարկվում վիրուսը օրգանիզմում, եւ դրա համար այդ 14-օրյա հսկողությունը դա խիստ անհրաժեշտ է։ Մարդիկ ճիշտ ճանաչում են, որ ասենք իրենց մեկուսացնում են, իրենց զգուշացնում են, որ դա պետք է լինի։ Ախտահանման աշխատանքներ բնականաբար ախտահանիչների կողմից կատարվում է, բոլորը ապահովված են արտահագուստով, եւ դրանք բոլորը միանվակ արտահագուստներ են, որ ախտահանումից հետո իրենք ախտահանում են նույնպես եւ ստերիլ, այսինքն մանրազեր դուրս են գալիս հիմնարկից։ Այս գրքույկում գրանցում եք երևի նաև ջերմաչափման արդյունքները, չէ՞։ Այո, ցանկացած մեկուսացող գրանցվում է այստեղ, կատարվում է ջերմաչափում եւ ամենօրյա մոնիտորինգ է կատարվում, այսինքն բուժքույրը գտնվում է այստեղ, շուրջօրյա հսկում է
մեկուսարանում գտնվողների հարցնում այդ ինձ վիճակը, ջերմություն ունեցողները, երբ որ բնականաբար կարիք ունեն, ահազանգը գնում է հիվանդանոց, համապատասխան բժիշկը գալիս է արտահագուստով, զննում է, և եթե տեղափոխելի է լինում, տեղափոխում են համապատասխան վայր, եթե ոչ, տեղում առաջին բժոխնությունը ցուցաբերում են։ Սրանք նմուշարման համար նախատեսված երևի սարքեր, չէ՞։ Այո, սրանք սարքը պայուսակն է, սրանք մեր բնականաբար ալկոգելերն են, որ ախտահանվում է եւ միջև մտնելը եւ դուրս գալուց հետո, սրանք սվաբներն են, այսինքն նմուշարման համար, որ վերցնում է, կատարում է նմուշարումը բժիշկ մանրաբանի կողմից, բացի մենք ունենք երկու նմուշարողներ, քանի որ լինում է, որ ասենք կոնտակտավորները շատ են լինում, աշխատանքը շատ է լինում, երկուսով են, երկու ուղղությամբ աշխատում են։ Այս սվաբները մեկ պացիենտի համար երկուսն ենք օգտագործում, մեկուսացողի մոտ բացվում է սրանք, ստերիլ ցույց ենք տալիս, լինում են, հարցնում են, ասում են բերել եմ մեզ վարակին, իրանց ցույց ենք տալիս, որ սրանք փակ վիճակում են, իրանց մոտ բացում ենք զողիկը, ստերիլա, ինքը տեսնում է, որ ընդամենը ձողիկա, որ վերցնում ենք քթից եւ ըմպանից, այսինքն ծա երկու այս փորձանմուշ է սրվակը, սվաբը ծառայում է մեկ հոգու համար։ Իսկ ինչու երկուսը ապահովության համար, որ ոչ, երկուսը այս ասեմ, մեկը վերցնում է քթմպանի քթից, այս մյուսն էլ ըմպանից, բայց տեղադրվում է մեկ սրվակի մեջ, այնտեղ իրան հատուկ տեղ ունի, իրա մոտ էլ ասենք այդ կոնտակտավորի մոտ բացվում է, տեղադրվում է եւ համարակալվում է, ըստ համարակալվան, բնականաբար մենք գիտենք, որ որ սենյակում քանի հոգի են մնում, իրենց անուն ազգանուններով գնում են ըստ սենյակները, ոչ քրոջ հետ, մշարումը կատարվում է իրենց մոտ եւ դուրս են գալիս, արդեն երբ որ մեկուսարանից դուրս են գալիս, գալիս են համապատասխան նախատեսված վայրում, ախտահանվում բոլորը, բուժքույրը, նմուշարողին, ինքը խոլարամինի 1%-անոց լուծույթով ախտահանում աշորերը, և այդ բոլորը կատարելուց հետո միանվակ տոպրակներ ունենք, պարկեր ունենք, որ տեղադրում են այդ շորեր, ախտահանվում, նոր դրանից հետո նախատեսված վայրում արդեն ոչնչացվում։ Վերցնում եք 1.5 միլիլիտր թորած ջուր, վերցնում եք սրվակի մեջ, հետո վերցնում եք նմուշը քիթը բանից, բերանի խորոցից ենք վերցնում, բերանը մեծ բացում եք, ահա, լեզուն հանիր, հանգիստ, մի լարվեք, հանգիստ, հանգիստ, մի քիչ շունչ քաշեք, հանգստացեք, նորից բացում եք բերանը, հանգիստ, լեզուն հանեք, ահա, տեղադրում ենք սառնարանային պայուսակի մեջ, հետո ախտահանում ենք, Հայաստանը շարունակում է տարածաշրջանում առաջատարը լինել 1 միլիոն շնչի հաշվով կորոնավիրուսով վարակման եւ մահացության ցուցանիշներով եւ 9-րդ աշխարհում վարակման ցուցանիշով։ Worldometers Info կայքի հայտնած վերջին տվյալների համաձայն, տարածաշրջանում 1 միլիոն շնչի հաշվով կորոնավիրուսով վարակման ցուցանիշներն ունեն հետևյալ տեսքը։ Առաջին տեղում Հայաստանն է, հետո Ռուսաստանը, այնուհետև Իրանը, Թուրքիան, Ադրբեջանը եւ Վրաստանը։ Տարածաշրջանում 1 միլիոն շնչի հաշվով կորոնավիրուսից մահացության ցուցանիշներն այսպիսին են. Հայաստան, Իրան, Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան եւ Ռուսաստան։ Իսկ Արցախի կորոնաթվերը կներկայացնի Արցախի Հանրապետության բարետատան մամուլի հետ կապերի պատասխանատու Սամվել Բալայանը։ Այսօրվա դրությամբ ունենք հաստատված 4 նոր դեպք։ Այսօր պարզել դարձել է, որ գործ ունենք եւս 2 նոր օջախի հետ, մեկը Ստեփանակերտում եւ մեկը Մարտակերտում, յուրաքանչյուրում մեկական դեպք արդեն հաստատվել է եւ երեւս 2 դեպք հաստատվել է Ստեփանակերտում, նախկինում հաստատված օջախի վարակակիրների կոնտակտավորներից։ Այս բարդությամբ Արցախում արդեն ունենք կորոնավիրուսով հիվանդացության հաստատված 146 դեպք, բարեբախտաբար 116-ը արդեն հաղթահարել են հիվանդությունը եւ փաստացի բուժում է ստանում 30 մարդ։ Վերջերս պարետ Գրիգորի Մարտիրոսյանը ստորագրել է որոշում, որով ավելի են խստացվում հանրապետություն մուտք գործելու եւ կատարելու պայմանները,
Արցախի հանրապետության քաղաքացիների դեպքում գիտեք, որ նախկինում կիրառվում էր արագ թեստի պահանջը, այսինքն անցակետերում արագ թեստ էր կիրառվում արժեքը 7000 դրամ, հաշվի առնելով մասնագետների վերլուծությունները, որոշակի նաև լրացուցիչ պարզաբանումները հարցի առնչությամբ, որոշում է կայացվել, որ արագ թեստը հանվի և փոխարենը մտցվի ավելի հուսալի պոլիմերազային շղթայական ռեակցիայի թեստը, որը արդեն իրականացվում է Արցախում, Նորաբաց լաբորատորիայում, արդեն շուրջ մեկ ամիս են իրականացվում է դան, և եթե Արցախի Հանրապետության քաղաքացին մուտք է գործում Արցախ, նա եթե չի ունենում Հայաստանի Հանրապետությունում PCR թեստը, տեղում կարող է սահմանային անցակետում նրանից վերցում է փորձանմուշ, ուղարկվում է լաբորատորիա, քաղաքացին մեկուսացվում է և մեկ օրից ստացվում է պատասխանը, դրական թե բացասական։ Եթե դրական է, քաղաքացին հոսպիտալացվում կամ տեղափոխվում է մեկուսացման վայր, եթե բացասական է, քաղաքացին ենթարկվում է 14 օրյա ինքնամեկուսացման։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գիտնականներն ու փորձագետները հանգստյան օրերին կմեկնեն Չինաստան ուսումնասիրելու կորոնավիրուսի առաջացման աղբյուրները։ CNN-ի փոխանցմամբ այս մասին հայտարարել է առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավար Թեդրոս Աթանում Գեբրեյեսուսը։ Անցած մի քանի ամսվա ընթացքում շատ էին քննարկումները COVID-19-ի ծագման մասին։ Բոլոր նախապատրաստական աշխատանքներն ավարտին են մոտեցել և առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետները շաբաթվա վերջին կմեկնեն Չինաստան իրենց չինացի գործընկերների հետ պարզելու հիվանդության կենդանական ծագումը, ասել է Գեբրեյեսուսը Ժնևում կայացած ճեպազրույցի ժամանակ։ Նրա խոսքով առաքելության նպատակն է հասկանալ, թե ինչպես է կորոնավիրուսը կենդանիներից փոխանցվել մարդկանց։ Մեր հանրապետությունում կորոնավիրուսի նոր օջախների բռնկումը կանխելու գործում անելիք ունենք յուրաքանչյուրս։ Առնվազն պարետի որոշումների շրջանակներում պետք է դիմակ դնել փակ տարածքներում, խուսափել կուտակումներից, խստագույնս պահպանել հիգիենայի կանոնները։ Առողջություն բոլորիս։